Aber me lasă li testin. Să vin George. Eric Banet. Ես իրեք մանեցի լացի։ Ո՞, կլուխ ես պահում։ Մեմ մարդավարի հարա։ Երևի այս տունը մեզ էր սպասում։ Expert խորհրդատու ֆիլմի ստեղծողներից։ Մա, ինչ որ ծայներ ա գալիս, չեմ կարողանում քնել։ Այս աշնանը։ Գիտես, գիշերը ես եմ ջրջոցներ լսել։ Պատճառները տարբեր են։ Ինչ ես անում, բողոքացրիր։ Դռնն եմ յուղում, բայց պետք ա փոխվի։ Լուսումը մեկն է, ընտրեք միջտելակային դրնեք Domus Inline տեսականով և ստացեք 77% սեղջ յուրականչուր երրորդ դրան համար։ Որակյալ դրներ, Domus-ի բոլոր սրահներով։ Ես տանն ամենից ճռում ա, տեսնես Domus-ում սրա ակցիան երբ ա լինելու։ Վերանորոգումից կահավորում Domus-ի հետ։